Millennium Design Jewelry, որակյալ եւ գեղեցիկ զարդերի իսկական պատկերասրահ, դասական եւ մոդեռն ոճերի բացառիկ նմուշներ։ Մնայուն եւ աչք շոյող զարդեղեն, որն առավել կընդգծի ձեր հմայքն ու գեղեցկությունը։ Millennium Design Jewelry, Գլենդելի կենտրոնում գործող ոսկյա եւ ադամանդիա զարդերի հանրահայտ վաճառագենտրոն, որտեղ ձեզ առաջարկում է յուրաքանչյուր առիթի համար մնայուն եւ անմոռաց զարդեղեն։ Millennium Design Jewelry։ Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, ես Բժշկ Անժելա Աչիգեզյանն եմ եւ շարունակում եմ իմ ծրագիրը նվիրված ձեր առողջապահական խնդիրներին։ Ուրեմն այսօր հոկտեմբերի 27-ն է, առիթից օգտվելով, քանի որ ես այս հաղորդաժամի, այսպես ասած, տերն ու տիրականն եմ իմ ժամի, ուզում եմ իմ մայրիկին շնորհավորել իր ծննդյան տարեդարձի արդիվ եւ մաղթել նրան երկար տարիների կյանք, առողջություն, երջանկություն։ Իսկապես հաճելի է, երբ մենք մի սեղանի շուրջ ենք նստում եւ 4 սերնդի ներկայացուցիչ կա եւ քանի նա կենթանի, ես իսկապես ինձ զգում եմ դեռևս որպես երեխա։ Համպես որ, սիրելի մայրիկ, տարեդարձդ շնորհավոր։ Հիմա անցնեմ իմ հաղորդման, ուրեմն, բուն թեմային կամ բժշկական թեմային եւ ասեմ, որ այսօր հաշվի առնելով մի շարք հեռուստադիտողների դիտողություններ, որոնք խնդրում էին, որպեսզի ես բացի իմ խոսելուց, բացի իմ խոսքից, նաև երբեմն ցուցադրություն կատարեմ, հատկապես այն կետերի, երբ ես փորձում եմ ձեզ օգտակար լինել խոսելով որոշակի կետերի մասին, որոնք կարող են օգնել ձեզ այս կամ այն հիվանդության կամ վիճակի ժամանակ, դրանից օգտվելով այս իմ հաղորդման հնարավորությունից, տեխնիկական, ես այսօր ուզում եմ խոսել մի փոքր փորկապության մասին եւ ձեզ ցույց տալ երկու ժապավեն, եթե հնարավոր լինի։ Ուրեմն ժապավեններից առաջինը ես կցուցադրեմ երեք կետ, որը ձեզ կօգնի փորկապությունը, փորկապության ժամանակ կամ փորկապությունից խուսափելու համար, եւ հետո, եթե հնարավոր եղավ, ցույց կտամ նաեւ մեկ այլ ժապավեն, որը ցույց կտա ինչպիսի մասաժ կարող ենք անել եւ հատկապես երեխաներին եւս կարող ենք ներգրավել այդ մասաժի կատարման մեջ, որպեսզի նրանք հետագայում իրենց մոտ չզարգանա փորկապություն։ Եկեք խոսենք մի փոքր փորկապության մասին, հետո արդեն ժապավենները կդիտենք։ Ես երևի շատ հաղորդումներ ունեցել եմ փորկապության մասին, այսօր չեմ ուզում շատ ավելի խորությամբ բացատրել դրա մասին, բայց եկեք վերհիշենք, թե ինչ բան է փորկապությունը։ Փորկապությունը դա իհարկե դժվարություն է, հաստաղու պարունակությունը դատարկելու, եւ փորկապությունը կարող է լինել ինչ որ շատ ժամանակավոր մեր դիետայի հետ կապված, եւ եթե դիետան շտկենք, այսինքն օգտագործենք բջանյութ, fiber, այսպես ասած, չլուծվող բջանյութ պարունակող ուտելիք եւ խմենք բավականաչափ ջուր, ապա կարող ենք խուսափել փորկապությունից։ Սակայն փորկապությունը ինքը իրավիճակ է, որը հետևանք է այլ խնդիրների։ Եվ դրա համար, որպեսզի ես կարողանամ, այսինքն ներկայացնել այդ իրավիճակները, շատ համառոտ ձևով եմ ուզում անցնել դրանց վրայից, ուզում եմ ասել, որ սովորաբար սկսած նորածին երեխաներից մինչև մեծահասակները տարբեր պատճառներ կարող են լինել։ Նախ եւ առաջ նորածինը կարող է ծնված լինել բնական, ուրեմն, արատով, հաստաղում, կարող է հաստաղին լինել մի փոքր ծույլ, այսինքն տեղի չունենա պերիստալտիկա, հաստաղու պարունակությունը դուրս գալու համար պետք է աղիքները կծկվեն բարբարաբար, կարող է այդպիսի պրոբլեմ լինի, կարող է ներվավորման պրոբլեմ լինի, եւ նորածինները կարող է ի վերջո ժամանակի ընթացքում իրենց մոտ զարգացումը առաջ գնա եւ այդ խնդիրներից դուրս գան։ Բայց հիմնականում նորածինների մոտ լինում է փորկապություն այն ժամանակ, երբ մենք կրծքով սնվող երեխաներին
կաթը փոխարինում ենք, ասենք կաթի բացակայություն կա, եւ երեխաները ուրեմն տրվում են երեխաներին այդ ֆորմուլաները։ Իսկ ֆորմուլաները հաճախ բավական երկաթ են պարունակում եւ երբեմն այդ երկաթը եւս հանդիսանում է կամ կալցիումով են հագեցած, հատկապես ասենք կովի կաթի վրա հիմնվածները, եւ այդ պատճառով կարող է առաջանալ փորկապություն, որովհետեւ գիպերկալցեմիան, այսինքն կալցիումի շատ լինելը արյան մեջ եւ երեխաների եւ մեծերի նաեւ մոտ կարող է առաջացնել փորկապության երևույթ։ Հետագայում երկրորդ ժամանակ, երբ երեխան սկսում է փորկապություն ունենալ, դա արդեն լինում է այն ժամանակ, երբ մենք նրան սովորեցնում ենք օգտվել զուգարանից կամ իրեն համապատասխան այդ ուրեմն ամանից, որի մեջ պետք է նա կեղտոտի։ Եվ այդ ժամանակ, քանի որ դա անսովոր է, քանի որ նա պետք է զսպի եւ հետո նոր նստի եւ անի այդ գործողությունը, երեխայի մոտ կարող է զարգանալ, այդ տարիքի երեխայի մոտ կարող է զարգանալ փորկապություն։ Երրորդ շրջանը երեխաների զարգացման փորկապություն կարող է լինել, երրորդ շրջանը դա այն է, երբ նա սկսում է գնալ մանկապարտեզ կամ դպրոց։ Քանի որ դպրոցում եւ մանկապարտեզում դա իր տան պայմանները չեն, եւ այդ պատճառով կարող է անհանգստացնի երեխային այդ պրոցեսը, որ ինքը պետք է օտար վայրում կամ հանկարծ տակը չանի, ինքը պահում է, չի ուզում կամ իր ուզած ժամանակ հնարավորություն չունի կամ շատ ամաչկոտ է, որպեսզի կարողանա դրա մասին հայտնել, եւ կամ դպրոց է գնում եւ այդ դասաժամը այնքան երկար է, ինքը չի կարող ձեռք բարձրացնել, դուրս գա եւ այլն եւ այլն, ուրեմն սա արդեն զարգացման երեխայի երրորդ շրջանում կարող է առաջանալ այսպիսի փորկապություն։ Եվ դրա համար իհարկե երեխաների հետ խոսել եւ երեխաներին այդ ազատությունը տալը շատ կարևոր է։ Մենք ընդհանրապես շատ քիչ ենք խոսում մեր երեխաների մասին նման տեսակի հարցերով։ Կարծես թե սովոր ենք, որ երեխաները իրենք իրենց պետք է մեծանան, իրենց կերակրում ենք, հակցնում ենք, ինչ որ տեղեր ենք տանում, ինչ որ մարզանքների, պարի, երաժշտության եւ այլն, բայց շատ հաճախ մոռանում ենք նրանց հետ նստել եւ որոշ թեմաներով խոսել։ Եվ այդ իմաստով ես շատ ուրախ եմ, որ այստեղ մեծացած մեր երեխաները, երբ իրենք են զավակներ ունենում, մի փոքր այդ ամերիկյան կրթվածությունը այդ իմաստով, ես չեմ ասում, որ ամերիկյան կրթությունը մի հրաշք է, ես ասում եմ ամերիկյան կրթվածությունը նմանատիպ հարցերի վերաբերյալ շատ կարևոր է, եւ մեր զավակները, ովքեր երեխա են ունենում, հատկապես ավելի մեծ տարիքում, երբ իրենք ինչ-որ կրթություն են անցած լինում, նրանք այդ հարաբերությունները իրենց երեխաների հետ ավելի լավ են ունենում, եւ կարծում եմ, որ շատերը այդ ժամանակը դնում են երեխայի հետ շատ շփվելու։ Ուրեմն երեխայից, նորածին երեխայից անցնեմ մայրերին։ Հաճախ նորածնային երեխա ունեցող մայրը, այսինքն ծննդաբերությունից հետո մայրերը ունենում են, իրենց մոտ զարգանում է փորկապություն։ Դա իհարկե լինում է տարբեր պատճառներով, պատճառներից մեկը կարող է հենց լինել այդ մեծ քանակությամբ արյուն կորցնելը, որովհետև արյունը ինքը հեղուկ է, եւ ծննդաբերության ժամանակ, երբ մայրը կորցնում է արյուն, կորցնում է հեղուկ։ Եթե հեղուկ է կորցնում, ապա նշանակում է իր մոտ կարող է առաջանալ հեղուկների պակաս, եւ դրանից հետո կաթ է արտադրվում։ Ուրեմն նորածին ունեցող մայրը պետք է մեծ քանակությամբ հեղուկներ խմի եւ պետք է սնվի բջանյութ ունեցող ուրեմն սնունդով, որպեսզի կարողանա ապահովել եւ կաթի ուրեմն արտադրությունը եւ կարողանա իր փորկապության հարցերը լուծել։ Բայց իհարկե փորկապությունը լինում է նաեւ այն պատճառով, երբ ծննդաբերության ընթացքում, ես խոսում եմ բնական ծննդաբերության ընթացքում, այդ երբ միջև երեխան այդ ուղիներով դուրս է գալիս, ինչպիսի մեկ ճիքեր են գործադրում, ես ինքս երկու երեխա եմ ունեցել բնական ճանապարհով եւ գիտեմ ինքս իմ կաշվի վրա, թե ինչպիսի ուժ, ճիք եւ ջանքեր են պահանջում այդ երեխային լույս աշխարհ բերելը, եւ դրա համար շատ հաճախ այդպիսի ժամանակ առաջանում են հեմորոիդներ կամ առաջանում են քերծվածքներ կամ պատրվածքներ կամ հետո ստիպված է լինում էպիզիոտոմի անել, երբ ասենք կտրում են այդ տարածությունը հետանցքի եւ ուրեմն հեշտոցի արանքում գտնվող, որպեսի երեխան դուրս գա, իսկ հետո կարեր են դնում, եւ այդ բոլորը կարող են տանել մոր մոտ դժվարության, ուրեմն հաստահ պարունակությունը դուրս հանելու, էվակուացնելու, եւ կարող է զարգանալ փորկապություն։ Փորկապությունը մեծահասակների մոտ
Եվս հաճախ է լինում 50-75% մեծահասակների տարապում են փորկապությամբ։ Եվ այստեղ իհարկե տարբեր խնդիրներ կան, հենց այն փաստը, որ մեծահասակները բավական ջուր չեն խմում, մեծահասակների սնունդը մի փոքր ուրիշ է, նրանք շատ սալաթեղ են չեն ուտում, ֆայբր պարունակող ուրեմն նյութեր շատ հաճախ չեն ուտում և դրա պատճառով կարող է զարգանալ այս փորկապությունը։ Ուրեմն, բացի դրանից շատ կարևոր խնդիր է, որ պաճառներից մեկն էլ կարող է լինել հենց մեծահասակների կամ ընդհանրապես մարդկանց ընդունած դեղերը։ Բազմաթիվ դեղեր ունեն կողմնակի երևույթներ և այդ կողմնակի երևույթներից շատ հաճախ փորկապությունը կարող է հանդիսանալ բավական հաճախ հանդիպող կողմնակի երևույթ։ Օրինակ, մեզ մոտ կարող է լինել, ասենք, մարդիկ, ովքեր խմում են օպիոիդներ, այսինքն ցավազրկողներ, ցավազրկող դեղերը, դիուրետիկները, միզամուղները, հակացնցումայինները, հակադեպրեսիոն դեղերը, հակահիստամինային դեղերը ալերգիաների ժամանակ, հակասպազմոզիկ դեղերը, ալյումինի անտացիդները, դրանք բոլորը դեղեր են, ովքեր որ կարող են կամ կալցիում չենել բլոկերները, այդ պրիլ վերջավորություն ունեցող դեղերը, վերապրիլ եւ այլն, այդ բոլոր դեղերը կարող են առաջացնել կամ նիֆեդիպինը, դրանք բոլորը շատ հաճախ օգտագործվող կիրառվող դեղամիջոցներ եւ դրանք եւս կարող են պատճառ հանդիսանալ։ Իսկ մի շարք այլ հիվանդություններ, կներեք, ես չեմ ուզում հիմա այս վարկային զանգերին պատասխանել, որովհետեւ անպայման ուզում եմ հասցնել ձեզ այդ ֆիլմը ցույց տալ, բայց դուք մնացեք գծերի վրա, կփորձեմ պատասխանել։ Բայց կան նաև մի շարք այլ հիվանդություններ, որոնք եւս պատճառ կարող են հանդիսանալ փորկապության, օրինակ հայպոթայրոիդիզմը, այսինքն վանավ ձև գեղցի թեր ֆունկցիան, կամ շաքարախտը կարող է տանել, ուրեմն ցիստիկ ֆիբրոզը, կարող է լինել սոլյակ դիզիզ, այսինքն հիվանդություն, աղիքների հետ կապված հիվանդությունը, կամ կարող է լինել, ասենք, հաստաղու եւ ուղիղ աղու ընդհանրապես քաղցկեղները, պոլիպները եւ այս բոլոր բաները կարող եւ կարող է լինել, ասենք, նևրոլոգիական բնույթի, երբ մարդը նervայնանում է, ընդ որում դա կարող է լինել որպես քրոնիկ վիճակ եւ երբեմն կարող է լինել ճամփորդության ընթացքում հանդիպող վիճակ, հոգեբանական վիճակ եւ նևրոլոգիական եւ հոգեբանական տարբեր վիճակներ։ Այսինքն, բուժման իմաստով մենք պետք է կարողանանք հասկանալ որն է պատճառը, որպեսզի կարողանանք պատճառային բուժում կատարել, եւ երբ այդ պատճառային բուժումը կատարում ես, փորկապությունը կարող է ինքը անցնել։ Ես հիմա պիտի խնդրեմ, որ մեզ ցուցադրեն առաջին ժապավենը, այդ ժապավենը անգլերենով է, ես դրա համար ձայնը իջեցնելու եմ եւ ինքս եմ խոսելու, բացատրելու ձեզ այն 3 կետերի մասին, որոնք ուրեմն կարող եք դուք օգտագործել տեղային, կետային սեղմելու, մասաժ անելու համար, որպեսի ոչ միայն կարողանաք պայքարել փորկապության դեմ, այլև կարողանաք, ասենք, փորկապության ժամանակ օգտագործել կամ կանխարգելել փորկապությունը, բոլորիս էլ դա կարելի է օգտակար լինել։ Խնդրեմ, եկեք ցուցադրենք։ Ուրեմն տեսնում եք, պետք է գտնել նախ եւ առաջ պորտը եւ պորտից 2 մատ դեպի աջ եւ դեպի ձախ գնալ։ Ինքը ցուցադրում է 3 մատ, այո, 3 մատ, որովհետև 2 մատից հետո, որտեղ որ արդեն 3-րդ մատը պետք է լինի, այդ կետն է մեզ անհրաժեշտ։ Ուրեմն, որպեսի հեշտությամբ գտնել, գտեք ձեր պորտը, դրեք 3 մատ, այդ 3-րդ մատի տեղում դուք կարող եք ձեր միջնամատը սեղմել 2 կողմից եւ միջնամատը սեղմելով շրջանաձև, պտուտակաձև, ուրեմն շրջանաձև շարժումներ կատարել։ Եթե նկատում եք, առջ ձեռքը գնում է ժամացույցի սլաքի ուղղությամբ եւ ձախ ձեռքը գնում է ժամացույցի սլաքին հակառակ։ Եվ մի փոքր սեղմելով դուք կարող եք կամաց-կամաց զգալ, որ այդ պնդություն եք զգում, դա հաստ աղու անցման տեղն է, եւ հաստ աղու վրա այդ պնդությունը, եթե զգում եք, երբ փորկապություն եք ունենում, այս մասաժը շատ մեծ օգնություն կարող է ցույց տալ փորկապության ժամանակ։ Երկրորդ եւ երրորդ կետերը գտնվում են ոտքի վրա։ Ուրեմն երկրորդ կետը դուք կարող եք գտնել ծնկից ներքև, երբ այդ վերևի ոսկորը որտեղ որ վերջանում է, դուք տեսնում եք էկրանի վրա այդ մատը, որտեղ որ դրեց, այդ վերևի ոսկորից իջեցված գիծը ծնկի եւ ծնկից դեպի ներքև եւ դեպի
կողմ, դեպի ներսային կողմը, և բութ մատի և երկրորդ մատի արանքում։ Հիմա մենք նորից դա կտեսնենք իհարկե, ուրեմն դու կարող եք ծնկի իջնել, և երկու ձեռքերն էլ կարող եք օգտագործել, կամ աջ ձեռքի բութ մատով, կամ ձախ ձեռքի բութ մատով, ուրեմն նորից պետք է մասաժ անել, մոտ 15 վայրկյան։ Եթե փորի կետը անում էինք 30 վայրկյան, ապա այս կետը կարող ենք անել 15 վայրկյան։ 15 վայրկյան անելուց հետո կարող եք իջնել, եթե կարելի է իմ անունը հեռացվի էկրանից, այո, և ուրեմն դուք այդ բութ մատի և երկրորդ մատի, ցուցամատ չունենք ասենք ոտքի վրա, երկրորդ մատի արանքում կետ կա, հենց որտեղ որ հանդիպում է բութ մատը և երկրորդ մատը, այդտեղ կա ուրեմն կետ, և նորից 15 վայրկյան դուք կարող եք շփել և սեղմել ձեր բութ մատով սեղմել։ Այս երկու կետերը դուք կրկնում եք 3 անգամ, ուրեմն 15 վայրկյան կարող եք անել վերևը, 15 վայրկյան կարող եք անել ներքևը, և այս 3 կետերը ձեզ բավական կարող են օգնել։ Ուրեմն նորից կրկնեմ, որ առաջի 2 կետերը դրանք պորտից 2 մատ, պորտից հեռու 2 մատ աջ և ձախ կողմերը, երբ որ գտնում եք, 3-րդ մատի տեղը, հենց 2 մատից հետո 3-րդ մատի տեղը, կարող եք 3 մատ դնել և 3-րդ մատը արդեն օգտագործել, այդ 2 կետերն են շրջանաձև, ուրեմն ժամացույցի սլայքի ուղությամբ աջ ձեռքով և հակառակ ուղությամբ ձախ ձեռքով շրջանաձև, ուրեմն սեղմելով մասաժ անել, նախ հրեք ներս, կզգաք ձեր աղիքը, հաստ աղիքը, հատկապես եթե փորկապություն ունեք, և արդեն կարող եք այսպես ներքին մասաժ անել։ Երկրորդ կետը դրանք աջ և ձախ ոտքի, ուրեմն ծնկից ներքև դեպի ներքին հատվածը, ոսկորը որտեղ որ ավարտվում է, այդ կետներ։ Ընդ որում ես ձեզ ասեմ, եթե դուք ունեք փորկապություն, հաստատ այդ կետը, երբ որ դուք գտնում եք, ցավոտ կետ է լինելու, կթեք ամենացավոտ կետը, և այդ ցավոտ կետը կարող եք սեղմել։ Ուրեմն վերևի որովայնի կետերը 30 վայրկյան է կանում, ծնկի մոտինը և ոտքի բութ մատի և երկրորդ մատի արանքում գտնվող կետը անում եք 15 վայրկյան և կրկնում եք 3 անգամ։ Եթե դուք սա անեք օրական 3 անգամ, հավատացեք, որ ձեր փորկապությանը բավական կօգնեք։ Բայց ես ուզում եմ ավելին ասեմ, և ցույց տալ ևս մեկ ժապավեն, որը ցույց կտա կոլոնիկ մասաժ, ինչպես կարող եք դուք անել, և նորից կզուգահեռաբար ես ձեզ հայերենով կբացատրեմ այն բոլոր գործողությունները, որ կատարվում են։ Բայց ես ուզում եմ, որպեսի դուք ոչ միայն դա ձեզ համար անեք, այլև դուք դա ցուցադրեք երեխաներին, որովհետև դա նախ երեխաների համար անվտանգ է, և երկրորդը շատ լավ է, որ երեխաները փոքր տարիքից սովորեն ճիշտ բաներ անել իրենց մարմնի հետ, այսինքն կանխարգել են, և իրենց համար դա դառնա նորմալ երևույթ, ինչպես ասենք մարզանքն է, ինչպես լողալն է, ինչպես լողանալն է, ինչպես ատամները լվանալն է, այդպես էլ այսպիսի փոքր վարժությունները, մասաժը կարող է նրանց համար կարևոր լինել, հատկապես եթե նրանք հակում ունեն փորկապություն ունենալու։ Ուրեմն պիտի խնդրեմ, որ մենք այդ ժապավենը հիմա դիտենք, և ես ձեզ ներկայացնեմ։ Ուրեմն նախ և առաջ պետք է նստած լինել, և որպեսի ծնկները ծալված, եթե մենք պարկած ենք այսպես ուղիղ, լավ չէ, քանի որ որովայնը կձգվի, և մենք չենք կարողանա մեր ուզած ազդեցությունը ունենալ։ Ուրեմն քանի որ մենք անելու ենք մասաժ, կարելի է նստած լինել, ոտքերը ծալած, կամ կարելի է պարկել մեջքի վրա, և անպատճառ ծնկները լինեն ծալված վիճակում, որովհետև ուղիղ պարկած ձգվում է որովայնը, իսկ այսպես որովայնը լինում է փափուկ և ավելի հեշտ է լինում։ Ուրեմն սկսում եք աջ կողմից ստորին ներքևի այս հատվածից, որովայնի ներքին ներքևի հատվածից, և քանի որ հաստ աղիքը այսպես պայտանման կառուցված կունի, ոնց որ պայտ լինի, աջ կողմից բարձրանում է վերև, հետո գնում է ուղաձիգ, այսպես, հետո դեպի ներքև, և մեջտեղում ուղիղ աղիքով ավարտվում է։ Կարող եք օգտագործել ուրեմն մատները, կարող եք օգտագործել ձեր ծալված մատերը, կամ կարող եք ձեր ձեռքի ափը օգտագործել մասաժի ժամանակ։
Ուրեմն, եթե փոքր երեխա է, իհարկե կարող եք օգտագործել մատերը։ Կարող եք դա անել ձեր նորածին երեխայի հետ էլ, եւ ընդհանրապես կարող եք պարզապես շփումով անել, եթե նորածին երեխա է։ Ընդհանրապես ճիշտ է անել շրջանաձև շարժումներ։ Մատով կանեք, ձեռքով կանեք, թե ձեր ծալված մատերով պետք է շրջանաձև շարժումներ անել, սկսելով որովայնի աջ կողմի ներքևի հատվածից։ Ուրեմն մի փոքր սեղմում եք, գտնում եք այդպիսի մի մաս և սկսում եք շրջանաձև աշխատելով բարձրանալ դեպի վերև։ Նույնիսկ աջով եք բարձրանում դեպի վերև, աջ կողմը։ Բարձրանում եք, հետո կամաց-կամաց գնում եք դեպի ձախ, հետո գնում եք նորից ներքև, հետո դուք վերադառնում եք դեպի ուղիղ աղիքը մեջ տեղով։ Հիմա դուք հետևեք, թե ինչպես է կատարում այդ վարժությունները, երբեմն մատերի տակ դուք ինքներդ կարող եք զգալ այդ կեղտը, եւ թե ինչպես այդ կեղտը առաջ է գալիս։ Եվ հաճախ սա արվում է ոչ միայն փորկապության ժամանակ, այլև կարելի է անել այն ժամանակ, երբ դուք ուրեմն ունեք, եկեք սա ավարտենք, ես ուղղակի շարունակեմ բացատրել։ Ուրեմն այս երկու դեպքում կարելի է այս մասաժը օգտվել այս մասաժից։ Մի դեպքը դա փորկապությունն է, եւ այդպես մատերով մասաժանելով կամ ձեռքի ափով մասաժանելով կամ բրունցքի պես մատերով, այս հոդերով կարող եք անել։ Սկսում եք աջ կողմից, որով այնի ներքևի մասով, սկսում եք այդ մասաժը, բարձրանում եք կամաց-կամաց շրջանաձև, բարձրանում եք, գնում եք այս մեջտեղով, հետո իջնում եք ցած եւ գնում եք դեպի մեջտեղի հատվածը, որովհետեւ դա ուղիղ աղիքն է։ Ուրեմն սա փորկապության համար է լավ, բայց նաեւ լավ է այն ժամանակ, երբ ունենք լուծ, եւ հատկապես եթե լուծ ունենք, երբ գալիս է, մի փոքր գալիս է, հետո չի գալիս, կտոր-կտոր է լինում, շատ հաճախ, ասենք դուրս են գալիս, հետո 10 րոպե, 15 րոպե նորից կարիք ունեք, այսինքն կտրտված ինչ-որ վիճակ է լուծի տեսքով։ Երբ որ դուք այդ մասաժ անում եք, կարծես ամբողջ այդ մասան միացնում եք, դեպի առաջ եք տանում, և վերջո դա դուրս է գալիս որպես մի կտոր։ Շատ կարևոր է նաև գազերի ժամանակ, եթե գազեր եք ունենում, իհարկե բնականաբար դա որևէ մեկի ներկայությամբ կարիք չկա անելու, բայց նույն ձևով դուք գազերը կարող եք մղել առաջ, և հետո արդեն այդ գազերը հենց այդ նստած ժամանակ կարող եք նույնիսկ ոտքերը մի փոքր բարձրացնել, ծնկները դեպի ձեր կրծքավանդակին մոտեցնել, և այդ ժամանակ ձեր, այսպես ասած, հետանցքը ավելի հեշտությամբ կարող է ձերբազատվի գազերից։ Եկեք ես, եթե հնարավոր եղավ, մի գոնե զանգ վերցնեմ։ Այո, լսում եմ ձեզ, իջեցրեք, խնդրեմ հեռուստացույցի ձայնը։ Ամե Այո, լսում եմ ձեզ։ Լսում եմ ձեզ, իջեցրեք հեռուստացույցի ձայնը, խնդրեմ։ Այո, ցածացա, մաքմես։ Հա։ Լսում եմ ձեզ։ Հալո։ Այո, լսում եմ ձեզ։ Օ, դեռ հանգելիսն հասնե, որ իմ բերանս երկու երեք ամիսը քորան ցերա եւ դիշտացեք, այս թուք չունեմ։ Ուզում եմ բան ուտեմ, կհամտանում եմ ջուր խմեմ, կամ թեյ խմեմ, որ մի բան կարողանամ ծամեմ։ Ինչ որ կա, չորանում եմ բերանից մեջ։ Լավ, ուրեմն հիմա ասեմ ձեզ, խնդիրը նրանումն է, որ ես տեսնում եմ, որ դուք երիտասարդ չեք, ուրեմն շատ հավանական է, որ դուք բազմաթիվ դեղեր եք խմում, և հնարավոր է, որ դուք բավականաչափ ջուր չեք խմում։ Ուրեմն կան դեղեր, որոնք ունեն այդ հատկությունը, բերանը չորացնելու, քսերոֆոբիա է կոչվում, երբ չորանում է բերանը, քսերոդերմա, քսերոստոմիա։ Քսերոստոմիա հունարեն բառը նշանակում է բերանի չորություն։ Դա շատ մի շարք դեղերի կողմնակի երևույթն է լինում։ Սակայն կարող է նաև լինել որևէ շնչառական պրոբլեմ, որի ժամանակ դուք ստիպված բերանը բաց եք շնչում և կամաց-կամաց դա չորանում է, բայց իմ կարծիքով թեկուզ այնքան ինֆորմացիան, որ դուք ինձ տվեցիք, ես կարծում եմ, որ դա ձեր որևէ մի դեղի կողմնակի երևույթն է։ Երբեմն դուք նաև եթե խմում եք միզամուղներ,
շատ հնարավոր է, որ չափազանց շատ եք միզում եւ նորից ջրազրկվում եք, սո ես սա նաեւ կարող է լինել ջրազրկման հետևանք։ Ես խորհուրդ կտայի, որ դրա մասին խոսեք ձեր բժշկի հետ, գուցե ինքը կտեսնի իրեն նշանակած դեղերը եւ կտեսնի, որ նման կողմնակի երևույթ կա եւ կարող է փոխել այդ դեղը, կամ էլ թե չէ պետք է, որ գուցե պետք է շատ ջուր խմեք, համենայն դեպս փորձեք ջուր խմել առաջին հերթին եւ ձեր բժշկի հետ խոսել։ Կարծում եմ, որ դեղերի կողմնակի երևույթն է։ Ուրեմն, մենք դեռ կներեք, ես անջատեցի։ Այո, ասեք, խնդրեմ։ Պարոն, դուք բավարարված եք իմ պատասխանով։ Իջել է։ Դուք իմ պատասխանով բավարարված եք։ Իջեցրեք հետ։ Հասկացա, իջել է։ Կներեք, ես ուղղակի չեմ կարող անընդհատ խնդրել դրա մասին։ Ինչևէ, եկեք այսքանով ես ամփոփեմ այս զանգի մասին։ Ուրեմն, բերանի չորությունը նորից եմ կրկնում, բերանի չորությունը կարող է ունենալ տարբեր պատճառներ, բայց ինչ որ պատճառն է, ամեն դեպքում դուք պետք է ջուր խմեք եւ խոսեք ձեր բժշկի հետ, գուցե դա որևէ մի դեղամիջոցի կողմնակի երևույթն է։ Ուրեմն, փոր կապությունը, բացի նրանից, որ մենք այս վարժությունը, մասաժը կարող ենք անել, նաեւ ես միշտ առաջարկել եմ օրենտալ ժողովրդների մոտ, ես միշտ դա նշել եմ, քանի անգամ կարծում եմ, որ ասել եմ, որ պետք է նաև հարվածել որովայնին, հարվածել մոտ 100 անգամ օրական հարվածել։ Դրանով մենք զարթնացնում ենք, լայնացնում ենք մեր անոթները, լայնացնում ենք մեր արյան անոթները եւ շրջանառությունը լավանում է, եւ բացի դրանից այս ալիքները նաև կարող են զարթնեցնել աղիքների, այս հարվածները կարող են զարթնեցնել աղիքների ներքին, իրենց ինտրինզիկ ներքին նervային սիստեմը գրգռել, եւ մեր պերիստալզիսը, այսինքն աղիքների շարժումը, կծկողնակությունը կարող են ուժեղացնել։ Իհարկե անպայման ջուր խմեք, դիետային հետևեք, պետք է ֆայբր օգտագործել, եւ մենք կհանդիպենք մյուս շաբաթ։ Ես այսօր պետք է այսքանով ավարտեմ իմ հաղորդումը։ Ստեսություն ձեզ, մնացեք առողջ, իսկ եթե առողջ եք, զանգարեք ինձ։ Շնորհակալություն։ Millennium Design Jewelry, Vorakyal եւ Գեղեցիկ Զարդերի իսկական պատկերասրահ, դասական եւ մոդեռն ոճերի բացառիկ նմուշներ։ Մնայուն եւ աչք շոյող զարդեղեն, որն առավել կընդգծի ձեր հմայքն ու գեղեցկությունը։ Millennium Design Jewelry, Գլենդերի կենտրոնում գործող ոսկյա եւ ադամանդիա զարդերի հանրահայտ վաճառագենտրոն, որտեղ ձեզ առաջարկում է յուրաքանչյուր առիթի համար մնայուն եւ անմոռաց զարդեղեն։ Millennium Design Jewelry.